Ամեն տարի գարնանը հեռուստասերիալում շուտով կտեսնեք աննախադեպ զարգացումներ։ Այս մասին նշել են նախագծի դերասանները, մասնավորապես ձեր կողմից սիրված Ագնես Աշանազարյանը եւ Մերի Հակոբյանը, ովքեր մարմնավորում են Անիկին եւ Լյուսին։ Դերասանուհիները տեսանյութեր էին հրապարակել նկարահանման հրապարակից եւ նշել, որ բավականին բարդ տեսարաններ են նկարահանում։ Այդ իսկ պատճառով չեն կարողանում ակտիվ լինել սոցիալական ցանցերում։ Նկարահանվում են հոգեբանական առումով շատ ծանր տեսարաններ։ Դրան Հեր Ագնեսան նշել էր, որ շարունակեք դիտել նախագիծը, քանի որ նկարահանվել են անասելի շրջադարձներով 60 սերիաներ։ Այս ամենին զուգահեռ Մերի Հակոբյանը նկարահանման հրապարակից խոսել էր իր կերպարի Լյուսիի մասին, նշելով, որ զարգացումները կլինեն աննախադեպ ու ավելացրել. Շարունակեք սիրել Լյուսիի կերպարը։ Այստեղից կարելի է ենթադրել, որ տեղի կունենան այնպիսի շրջադարձներ, որոնք Լյուսիի կերպարի գիծը կփոխեն, եւ ամենայն հավանականությամբ Լյուսին կիմանա Արսենի և Մարիի կապի մասին։ Նախագծում այս օրերին տեսնում եք նաև դերասանուհի Լիկային, ով մարմնավորում է Մարիի մոր կերպարը։ Հեռուստադիտողները հետաքրքիր կերպով արձագանքեցին այն փաստին, թե ինչպես ընդունեց Մարին իր մայրիկին։ Մի մասի համար դա նորմալ էր, սակայն մի մասն էլ կարծում է, որ Մարին սխալ է վարվում։ Ինչ զարգացումներ կլինեն, կիմանաք դիտելով առաջիկա սերիաները։ Նշենք, որ նախագիծը ամենաշատ դիտվող հեռուստասերիալն է։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը Լյուսի կերպարի հետագա զարգացումների մասին, ըստ ձեզ ինչպես կվարվի Լյուսին, և բաժանորդագրվեք մեր ալիքին հետագա զարգացումների վերաբերյալ մանրամասները բաց չթողնելու համար։ Շատ ծանր հոգեբանական ծանր տեսականներ կապվում, ինձ որ թողել հնարավոր չէ այսօր ամբողջ օրը ձեզ հետ կապ հաստատել, ստորիներ անել, սպասեք սերիաների զարգացումներին ու այս ինչեր եք Իսկ հիմա ուզում եմ սիրելի հետևորդներ շատ կարևոր մի բանի մասին խոսել։ Ամեն տարի Գարնանը հեռուստասերիալում աննախադեպ զարգացումներ են սպասվում։ Մնացեք մեր հեռուստասերիալի հետ և իհարկե շարունակեք սիրել Լյուսիի կերպարը։ Այսօրվա ձյունը ոնց որ ամեն տարի Գարնանը սերիալի միջի հայ կլինի, չէ՞։ Համ ոչ մեկ չէր սպասում, համ էլ եկավ Սաղի Անդորը հարամ արեց, չնայած որ սիրում է։ Հարգելի պրոդյուսեր, խնդրում եմ հանեք էլի այդ տղային բոլորի ներվերին ազդում։ Агнесса еще вообще нет. Ну, так вот прождется все. И чанинг, давайте галхат на хакнем, ты нам уже сисаем кайда. Идет, че эрефей? Градус. Чтобы освежить, можно. Подожди, я черное предложу.